Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թերդողանը Չինաստանի ճանապարհին է։ 13 ժամ միաթրիփ կատարելով նա ժամանում է Պեկին մասնակցելու Մետաքսե ճանապարհ քոչվող համաժողովին։ Գալիք հանգստյան օրերին կայանալիկ այս համաժողովի նպատակն է, է զարգացնել ու արևմուտք արևելքի քառեվտրային կարև էներգետիկ տրանսպորտային կապերը։ Համաժողովին մասնակցում են տասնյակ երկրների եւ միջազգային գազագերբությունների հարյուրավոր ներկայացուցիչներ, այդ թվում ՄԱԿ-ի ղեկավար քարտուղարը, Աջրույթի միջազգային հիմնադրամի համաշխարհային բանկի ղեկավարները։ Թուրքական լրատվամիջոցները Էրդողանի նախատեսված հանդիպումներից ելույթներից առանձնացնում են Պեկինում կայանալիք Թուրքիայի, Ռուսաստանի եւ Չինաստանի ղեկավարների երրակողմ հանդիպումը, նշվում է որ նման զևաչափով հանդիպում առաջին անգամ է անցկացվելու։ Վլադիմիր Պուտինը, Սի Ցինփինը եւ Ռաջեփ Էրդողանը քննարկելու են նաեւ Սիրիայի ներկայիս իրավիճակը։ Չինաստանի ցերդողանը մեկնելու է Վաշինգտոն, որտեղ մայիսի 16-ին նախատեսված է նրա հանդիպումը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Սակայն նրանց դեմ առաջին հանդիպումը Թրամփի նախագահանտարվելուց հետո։ Այս այցելությունից առաջ Թուրքիայի ղակահը այսօր մամուլի ասուլիսեում՝ անդրադառնալով նաև Սիրիա, Իրաքի եւ քննադատելով քրդական ջոկատներին զինելու միացյալ նահանգների որոշում։ Հյուրդ դե լի նյուզի փոխանցման Պերդոգանը այսօր ասել է, թե Սիրիա յաբեքչական գազագերբությունները տարաձաշարժանում սպառնալիք են ոչ թե միացյալ նահանգների կամ Ռուսաստանի, այլ միայն Թուրքիայի համար նա ասել է թե կարծում է Դոնալդ Թրամփի ընտրությունից հետո միաcial նահանգները դեռ գտնվում են անցումային շրջանում եւ Վաշինգտոնին կոչ է արել երկկողմ հարաբերություններում ավելի զգույշ լինել նա հայտարարել է որ քրդական ջոկատներին զինելու Վաշինգտոնի որոշումը վնաս է հասցնում թուրք-ամերիկյան հարաբերություններին Erdogan-n hasele te Maysi 16-in Donald Trump-i het kayenalik handipman-n nran hordorelu e chergial hamarel Siria-i khirdakan jokatnerin zeng tramadrelu voroshuma. Erdogan-n nayev barsratsnelu e AMN-yun bnakvogh koronakan gorcij Fethullah Gulenin Turkia-in artahandnelu harts-a Ankara-n pndume vor nay e kangnat Turkia-im zakhogvat zinvorakan heghasherdman portsi yetevum. Türkiye-Amerika ilişkilerinde aslında yeni bir milad olarak görüyorum. Էրդողանը այսօրվա ասուլիսում համոզմունք է հայտնել, որ իր աիցելությունը Վաշինգտոն կդառնա Թուրք-ամերիկյան հարաբերությունների անկյունակարը։ Նախօրեին քրդական ջոկատներին զինելու հետ կապված Անկարայի մտահոգությունները փորձել է ցրել Պենտագոնի ղեկավար Ջեյմս Մատիսը։ Լոնդոնում նա հանդիպել է ԱՄՆ Եվրոպական մի շարք գործընկեր երկրների ներկայացուցիչների հետ՝ այդ թվում Թուրքիայի վարչապետ Բինալի Ելդերը։ Պենտագոնի ըեկավարը երեք կայացած այդ հանդիպանը վերահաստատել է Թուրքիային աջակցելու ԱՄՆ-ի հավատարմությունը։